Ադրբեջանական զինված ուժերը երեկոյան ուղիղ նշանառությամբ կրակել են Գեղարքունիքի մարզի 8 և Նորաբակ գյուղերի վրա, այս մասին հայտնել է մարդու իրավունքների պաշտպան Արման Թաթոյանը։ Կրակոցները եղել են ինտենսիվ ու տարբեր տրամաչափի զինատեսակներից։ Թաթոյանը նաև հայտնել է, որ ադրբեջանական զինված ուժերը կրակել են Սոտքի Լեռնանցքի ուղությամբ։ Մարդու իրավունքների պաշտպանը հայտնել է, որ Գեղարքունիքի և Երասխի կրակոցների արթիվ կդիմի միջազգային կառույցներին, նա նշել է, որ Ադրբեջանի իշխանությունները պատասխանատվություն են կրում 3 Երասխում և Գեղարքունիքում Հայաստանի 2 զինծառայողների սպանելու, նրանց կյանքի իրավունքը խախտելու համար։ Այսօր կեսօրին զինված ուժերի գլխավոր շտաբի պետի տեղակալ Անդրանիկ Մակարյանը ազատությանը հայտնել է, որ սահմանին այս պահի դրությամբ հարաբերական անդոր է։ Ազգային ժողովի այսօրվա նիստի ժամանակ Հայաստան խմբակցության ղեկավար Սեյրան Օհանյանն առաջարկել է փակ կամ բաց ձևաչափով խորհրդարանում քննարկել սահմանի վիճակը, առաջարկը չի ընդունվել։ Խորհրդարանն այսօր անցկացնում է արտահերթ նիստ, որի օրակարգում կառավարության որոշմամբ ներառված է Սևանից ջրառ անելու նախագիծը։ Մինչ այս Սևանա լճից ջրի բաց թողումների տարեկան առավելագույն քանակը սահմանվել է մինչև 170 միլիոն խորանարդ մետր, այսօր քննարկվող նախագծով առաջարկվում է այդ չեմը հասցնել 245 միլիոն խորանարդ մետրի։ Քննչական կոմիտեի հատկապես կարևոր գործերի քննության գլխավոր վարչության վարույթում քննվող քրեական գործի շրջանակում ձերբակալվել են Գորիս համայնքի ղեկավարի տեղակալներ Իրինա Յոլյանը և Մենուա Հովսեփյանը։ Ադրբեջանի նախագահ Իլհամ Ալիևը կնոջ Մեհրիբան Ալիևայի հետ օգոստոսի 16-ին այցելել է Կարվաճարի ու Քաշաթաղի շրջաններ։ Նա կրկին Հայաստանի տարածքի նկատմամբ հավակնությունների ակնարկներ է արել Վարդենիսի ու Երասխի վերաբերյալ։ Հայաստանում Ռուսաստանի դեսպան Սերգեյ Կոպիրկին արձակուրդի ընթացքում այցելել է Երասխ, եղել է ռուսական զորքերի սահմանապահ ուղեկալում։ ՀԱՊԿ-ը հետևում է Աֆղանստանում իրավիճակի զարգացմանը և Տաջիկստանում իրավիճակի սրման և անվտանգության սպառնալիքի դեպքում կձեռնարկի անհրաժեշտ բոլոր հավաքական միջոցները, այս մասին ասել է ՀԱՊԿ-ի գլխավոր քարտուղար Ստանիսլավ Զասը։ Միացյալ Նահանգների նախագահ Ջո Բայդենն անդրադարձել է Աֆղանստանից ամերիկյան զորքերի դուրսբերմանն ու դրանից հետո Թալիբանի կողմից իշխանությունը վերցնելուն։ Բայդենն ասել է, որ ամերիկյան զորքերը չեն կարող և չպետք է պատերազմեն ու մահանան այն պատերազմում, որն աֆղանական ուժերը չեն ցանկանում վարել իրենց իսկ համար։ ՆԱՏՕ-ի զորքերի կազմում Աֆղանստանում խաղաղապահ առաքելության մասնակցել են նաև Հայաստանի զինված ուժերի զինծառայողներ։ Ազգային ժողովի պաշտպանության և անվտանգության հարցերի հանձնաժողովի ղեկավար Անդրանիկ Քոչարյանն այսօր խորհրդարանում ասել է, որ հայ խաղաղապահները Աֆղանստանից դուրս են եկել մարտին։ Վերջին 1 օրում կորոնավիրուսի 13 վարակակիր է մահացել Հայաստանում, նրանցից 11-ի մահվան պատճառը եղել է հենց կորոնավիրուսը։ 1 օրում հաստատվել է վարակման 357 նոր դեպք։